Խնդրենք մի քանի վարքյան տանեք, վարչապետին եք մասնակցում։ Այո։ Չէ, առաջին անգամ։ Եվ ինչ սպասելիքներ ունեք։ Երկը լսել եմ YouTube-ում կամ վարչապետի էջում, բայց հիմա ուզում եմ կենթանի կատարմամբ լսեմ։ Բառերի հեղինակը Նիկոլ Փաշինյանն է, տիրապետում եք տեքստին, որ օրինակ իրենց հետ Չէ, մենակ կրկներքին կարծեմ։ Երկու տողով կասեք բառերը։ Չեմ, հիմա չեմ մտաբերում ուղղակի։ Պարոն Հակոբյանը, որոշ շրջանակներից այսպես քննադատություն կա, որ բանը գործը թողած վարչապետը ինչով է զբաղված, այսպես թմբուկ խփելով։ Եթե չեն տեսնում վարչապետը ինչով է զբաղված, միայն թմբուկ խփելն են տեսնում նկատում, դա իրենց խնդիրն է։ Մենք այսօր ունենք խաղաղություն վարչապետի բանու գործի շնորհիվ։ 2 տարի սահմանին չեն կրակում, 2 տարուց ավել է սահմանին զոհ չունենք վարչապետի եւ մեր կառավարող թիմի բանու գործի շնորհիվ։ Եվ եթե իրենք մենակ թմբուկ խփելն են մի ժամանակ էլ ասում էին իրանցի եկեղեցին ենք տվել, բայց պարզվեց որևէ բան չենք տվել։ Հիմա Թաթյանն էլ ասում է, ինչքան ժամանակ անցել արդեն իր այդ հայտարարությունից որևէ ապացույց չի կարողանում ներկայացնի, այնպես որ այդպես ասելով կարող են շատ բան ասել։ Պարոն Հակոբյան, եթե դուք չլինեք իշխանության, ինչու եք վստահ, որ պատերազմ կլինի, եթե հիմա խոսում եք հաստատաբար կասկածի տակ են դնում այսօրվա խաղաղությունը, այդ ժամանակ ասում ենք, որ կլինի պատերազմ։ Մենք ասում ենք, որ մենք բերել ենք խաղաղություն, մենք չենք խաղաղությունը չենք դնելու դարձնենք քննարկման առարկա, այսինքն մենք դա արդեն ունենք, մենք պետք է դա պահենք, խնամենք, փայփայենք, այնպես որ Պարոն Հակոբյան, վարչապետի բենին անդրադառնալով Նիկոլ Փաշինյանը թմբուկ է նվագում գործընկերներից մեկը, այդ երաժշտական գործիք մեկը պարում է ֆլեշմոբերն կազմակերպում։ Դուք այս մասով որևէ երաժշտական գործիք տիրապետում եք կամ պար կամ Պարոն Հակոբյան, ներողություն հետ կապված այսօր Սուրբ Սադիկի օրն է, ինչու հենց այսօր ու քանի որ չեմ կարող ասել ինչու պատարագին չի մասնակցելու հենց հիմա ես նայեցի ջրակալույցի պատարագին էր մասնակցում վարչապետը, թե ինչու այսօր հենց ընտրվեց չեմ կարող ասել։ Պարոն Հակոբյանին հարցազրույցը Աննա Հակոբյանը պրեսի հասա, երբ որ հայտնի տեսավարցներ հեռանալու վերաբերյալ ասել, այնտեղ նշել էր, որ մարդ այս կյանքի հնարավոր է պատահիր հետ կապված քրեական հետապնդում լինի, ինչի մասին է խոսում ձեր քույրը։ Չեմ կարող ասել ինչի մասին է խոսում, կարող եք իրեն հարցնել, բայց շփվում եք այս ընթացքում ինչպես է։ Իհարկե շփվում եմ, բայց խնդրում եմ շատ լավ է, բայց խնդրում եմ անձնական հարցեր եկեք չքննարկենք։ Չէ, քանի որ անձնական հրապարակվել է իր կողմից, դրա համար ճիշտ կլինի մեկնաբանությունները իրենից։ Դե իրեն չենք հանդիպում, օրինակ այսօր գալու է, չի գալու, թե գալու է, տեղեք եք։ Որքանով որ տեղակում չի գալու։ Ինքնապանից հրաժարվել է։ Չգիտեմ, տեղակ չեմ ես։